մարդ վիճակ է հանգիստ գրքի շնորհանդես այդ նշում, բայց գրիտը կարելի ամբողջ կյանքը քթից բերեց այդպես անցկացրեց։ Սա որպես կատա, իհարկե այսօր արժանին մատուցելով մեր ընկերոջ մեր բարեկամին, երկու ուղղությամբ պիտի ներկայացնենք. Կարեն Խուշուկյան, հասարակական ազգային գործիչ և ստեղծագործող բանաստեղծ։ Ընդհանրապես միշտ գործունեության այդ երկու բևեռները մեկը մյուսի հաշվին է զարգանում, մեր օրերում առավել ևս, երբ որ ամեն ինչ այնպես խելահեղ արարությամբ, որ օրը քիչ է, շաբաթը քիչ է, տարին քիչ է, ավելին օրը պատմություն չի դառնում մեր օրերին, երեքվա օրը մոռացվում է, առաջվա օրը մոռացվում է, և այս ամենի ֆոնին ուղղակի հպարտություն է ներշնչում մեզ, մեր հայրենակիցը այսքան երիտասարդ, որ կարողացել է Եվրոպայի սրտում մեր համայնքին ինչ-որ չափով համախմբել, համերաշխություն ստեղծել, այն դեպքում, երբ այսօր հայրենիքում, Հայաստանում այդքան հեշտ չէ ինչ-որ բան կազմակերպել, արվել ևս մարդկանց համախմբել մի լավ գաղափարի նպատակի շուրջ։ Այսօր Կարեն Խուշուկյանի առաջին ժողովածուի շնորհանդեսն է։ Երբ որ ասում ենք առաջին ժողովածու, դա չի նշանակում, որ նա երեք գրեց կամ մեկ ամիս առաջ գրեց։ Երբ որ թերթում ենք, տեսնում ենք այն թվականները, արդեն վկայում են, որ երկար տարիներ ստեղծագործում է։ Գուցե թե ինչպես շատ շատերս իր համար է ստեղծագործել, այդպես չենք իմացել։ Բայց մի պատկառելի մասը բանաստեղծությունների ումորների նաև թարգմանվել է, անգլերենով թարգմանվել է, թե այլ լեզուներով ես չգիտեմ, բայց ամենակարևորը, որպես դիտարկում ու ամփոփում ասեմ, նկատել եք, մենք մի շատ կարևոր առավելություն ունենք, նույնիսկ այս տագնապալի օրերին, երբ որ մեր օրերը, մեր ժամանակները բնորոշվում են կորուստներով, նահանջով, չէ՞։ Մեր գրականությունը, մեր արվեստը բավականին շահեկան վիճակին է։ Տեսեք, մեր դասական, ավանդական գրականությունը ձեռքբերում է, երբևէ ժամանակավերեպ չի դառնում, և առաջին պատճառներից մեկը, որ այդ հերթափոխի մեջ մեր ստեղծագործող սերունդները այնքան ամուր են կանգնած այդ ավանդական հողի վրա, նրանք չեն թողնում, որպեսզի մեր ավանդական արվեստը, պոեզիան, չգիտեմ, թատեր արվեստը, երաժշտ արվեստը հնանա, էլ չեմ ասում ժամանակավերեպ դառնա։ Թերթեք բանաստեղծի ժողովածուն, այնքան ամուր է կանգնած հայրենի հողի վրա, մեր ոգեղեն ժառանգության վրա։ Եվ մինչև վաղը մյուսօրը երրորդ ժողովածուն արդեն իր ոճով ինքը կառանձնանա բոլորից, միևնույն է, պորտալարը, որ գալիս է Չարենցից, Սևակից, Սահյանից, ամեն ինչ կտեսնեք էստեղ, էլ չեմ ասում մոտիվներն ու ներշնչանքը, ամենաավանդական են ազգային, Փառք Աստծու կարոտը, հայրենիքը, մարդկային առաքինությունները, դրանք անժամանցելի են, դրա նախասիրությունը, ժամանակը դրանց հետ կապ չունի, առավել ևս մեզ համար։ Պարզապես, եթե մի քանի տարի առաջ օտար ափերում հայտնված հայորդու, առավել ևս ստեղծագործող հայորդու կարոտը ուրիշ էր, դրսից կարոտը թեժանում է, չէ՞, մենք ներսում ենք։ Այսօր այդ կարոտն էլ է նույնակ անացել, որովհետև մենք այնքան բան տանուն տվեցինք, կարևոր չի, Հայաստանի ներսում ես Հայաստանը կարոտում, թե Ֆրանսիայում, թե Բրազիլիայում։ Այդ կարոտն է հիմնական մոտիվը ամբողջ ըստ ժողովածուի։ Եվ ասեմ մեն էլ, որ որքան էլ, որ ներշնչանքի պակաս չունի Կարեն Խուշուկյանը, որպես ստեղծագործող անհատ նաև հանդուգն է, հանդուգն է, նաև ձեռք է զարկել պոեմի ժանրին, որը ըստպես ասեմ ամենահեշտ մարցիվ ժանրերից չէ։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ, կասկած չունեմ, որ երկրորդը, երրորդը, դա Աստված
Այստեղ էլ կնշենք ավելի մեծ սրահում էլ կնշենք, նա մանավանդ, որ մենք այս լսարանը ունենք, այն լսարանը, որը գիտի ինչ է դասական գրականությունը, ինչ է դասականից ձեռող ժամանակակից գրականությունը։ Շնորհակալություն։ Ինքը շատ կարևոր գործ է կատարում Մարսելում, Ֆրանսիայի մեծության կենտրոն, մշակութային կենտրոնում և քաղաքում հիմնելը հայկական մարտարի։ Ես նրան հետ ծանոթացա այստեղ, բայց մենք հրավար շարունակական կապի մեջ ենք և իր և իր ուսուցիչների հետ, և ինքը այս տարի եկավ ու մի քանի երեքշաբթի օրը մենք ռեկտորատում պայմանագիր կնքեցի, հուշագիր, որ ավելի կսերտացնեմ կապեր, ինչով կարող եմ օգնեմ, գրքեր, այցելություններ ձեր կողմից ուսուցիչների, աշակերտների, հա, ես անպայման կգամացնեմ, և կլինի մի լավ համայնքի սիրտ, որի ձեզ։ Այն էլ ասեմ, որ մեր այն չարակերտների, երբ որ մենք, հիմա ես վատ եմ զգում, որ ամեն անգամ տեսնում եք, թե դուք ինչքան օգնություն եք ունենում, չէ՞ որ դա երևում էր Facebook-ում։ Ես գրում էի հաղթելու, որտեղ ես հեռուստացույցին հավատում եմ, ես ես տեսել եմ, թե ինչ հսկայական քանակությամբ Կարենը օգնություն էր կազմակերպում Հայաստանի։ Ինձ համար հայտնություն դարձավ նաև, որ Կարենը ստեղծագործում է, սիրելի ներկաներ, ասեմ, որ հիմա Հայաստանում շատ-շատ են ստեղծագործում։ Եվ ես, քանի որ գրողների միության անդամ եմ, շատ ուրախ եմ, որ ձեր գրքի հետ կապված են երկու տաղանդավոր մարդիկ, Խաչիկ Մանուկյանը Պանաստեղծ, որի հետ մենք նաև ուղի հետ կապում ենք, հայրենասեր և շատ բարձր անձնավորություն։ Եվ իմ սիրելի երիտասարդ գրականագետը Արմեն Ավանեսյանը, որի հրատարակած գրքերը, ես ունեմ շատ գրքեր, դիզայն ունա և շատ գեղեցիկ է, օրինակ ձեր գրքի կազմում կա ձեր գրքի բովանդակությունը, սա նշանակում է իրենք հենց այնպես չեն հրատարակում, իրենք տեսնում են, թե ինչ են հրատարակում։ Եվ ես Կարենից ստացա նրա գիրքը, ես տանել չեմ կարող սիրելիներս, երբ մարդը գիրք է ստանում ու չի կարող։ Իհարկե այլ բան է, որ ստանում ես, կարդում ես և տեսնում ես, որ չի գրգրավում քեզ գիրքը։ Մի ժամ հետո, երբ ես տուն գնացին եմ բազանվեցի, ես դրեցի ու անմիջապես կարդացի ծավալը մեծ չէր։ Եվ հասկացա, որ նաև գրող ես, դա քիչ է պատահում, դու գրող ես և օգտագործել ես թեմաներ, որոնց միջոցով դու ունես քո ասելիքը, օրինակ, կերասի ծառի այդ բանաստեղծությունը։ Գիտեք, ամեն գրող իր գրածի մեջ ինքը կա, դուք ինձ կվկայեք, որ դուք էլ ձեր գրածներ մեջ կա, գրողի անձից դուրս գրականություն ոչնչում չունի։ Ես դա ասում եմ, որտեղ շատ բազմաթիվ գրքերի հեղինակ եմ և կարդում եմ շատ տարբեր լեզուներով։ Ուզում եմ ասել, որ ամեն, եթե Դաստայևսկին հանճար է, Դաստայևսկին մեջը կա, եթե մեր Չարենցը հանճար է, ինքը ինքն է, իշտեղ դաղողության մեջ։ Ես տեսա, որ շատ հետաքրքիր անգեղծ և համակող ստեղծագործություն ունի։ Այդ կերասի մասին բանաստեղծությունը այդ տղան, որը զոհվել է այս պատերազմում, բայց ինչ գեղեցիկ է, կերասը մի տեսակ հայրենիքի մարմնացում էր, տղայի ազնվությունը, տղայի կապվածությունը, առանց ինչ-որ պլակատների, առանց կոչերի, կապվածությունը իր գյուղի, իր հայրենիքի, իր շրջապատի, շատ ընդիր արտակար բանաստեղծությունը, կան այդպիսի շատ հաջողված գործեր և ամենակարևորը հիմա գիտեք շատերը գրում են բեր լիբրոն,
բայց դուք գրել եք դասական տաղաքացիության եւ դա նշանակում է ձեր երևից ծրված ինչ-որ անպայման կարգը։ Ձեր պոեմները շատ ուշադր տաղաքացի։ Ձեր պոեմներից ավելի երևաց ձեր բազմագիտակցությունը, ձեր հետաքրքրությունների շրջանակը։ Նախ այստեղ արդեն ասված որ ձեր ստեղծագործությունները տարբեր տարիներ սկսվում է 2006 թվականին եւ հասնում է հիմնականում 2020 թվականին։ Բայց ի՞նչ էր հաճելի։ Կարիժե, Ալեքսանդրիա, Վենետիկ, Փարիզ, Մարսել, գիտեք դրանք աշխարհի ամենամշակութային հետաքրքիր կենտրոններ են, որովհետեւ ես գրեթե Եվրոպայի բոլոր երկրներում եղել եմ, եթե չասեմ աշխարհի շատ երկրներում, գրադարաններում, թանգարաններում, ես դա զգացի ձեզ մոտ, որ դուք հենց այնպես չեք հարցերել այդ երկրներից, դուք աշխատել եք ճանաչել այդ երկրները, իմանալ թե ինչ գրականություն ունեն, ինչ արվեստ ունեն, ինչ պատմական ցուցակը, դա երևաց ձեր ստեղծագործությունը, դա պատիվ է բերում ամեն մի գրողի։ Սա երկրորդը, ինչ շատ դուրս եկավ, իհարկե հայերենում Նիկի են ասում, նաև Նիկան։ Նիկան հաղթանակի աստվածն է հունական դիցաբանությամբ, ես դա տեսել եմ, երբ աստիճաններով բարձրանում ես, որում Նիկան կանգնած ու թևերը պարզած, և ներգործող արձան, ինչ որ ճիշտն է, ճիշտն է, բայց դու դա կապել եք ինձ հետ, ես ձեր Նիկայի մեջ տեսա, ձեր բուրըն ցանկությունը, որ մենք հաղթական ժողովուրդ ենք, այդ դա ինձ շատ ոգևոր ես կապել։ Հիմա ես ձեզ լեչիկ դեզուկ Վիեննայում եղել եք, լեչիկ եղել եք, տեսած կներ Վիեննայի պարլամենտի շենքը, որ շատ փառահեղ են, հանրապես Վիեննայի կարծիքով Եվրոպայան ունակերեցի քաղաք և շատ-շատ և պարլամենտի շենքի առջև դրված է Աթենաս պալացի արձանը, սպիտակ, ճիշտ այնպես, ինչպես հունական օրինակն է եղել, սա նշանակում է, որ ավստրո-հունգարական կայսրությունը չի մոռանում, որ ինքը կայսրություն է և ուզում է, որ ինքը միշտ ուժեղ, դա շատ մեծ խորհուրդ է։ Այդ խորհուրդը ձեր Նիկայի մեջ ես տեսել։ Հիմա գանք Խաչատուր Աբովյանի, սիրելի ներկաներ Խաչատուր Աբովյանի մասին, շատ շատ ուղեր և շատ գեղեցիկ ու հանճարեղ պոեմ ունի Չարեցը դեպի խորքը լեհան, որ Հուսահատ Աբովյանը գնում է դեպի Մասիս և անհետանում Մասիս։ Ես մտածում եմ, ինչ պիտի գրեք բոլորովին նորություն է, բացարի պլավ, դրա համար ես ձեզ ասացի խնդրում եմ, դուք տարեք մեր գրադարանին այն գիրկը, որ երբ որ իրենք Աբովյան անցին է, ես կպարտադրեմ, որ իրենք դրա այդ պոեմը կարդան։ Սկսվում է երկխոսությամբ, Կարենը, որի անունը բնականաբար չկա, դիմում է Ավազունը, իսկ ինչպես ես ասացի, ամեն գրող իր գլխավոր հերոսի մեջ իր էյությունն է դնում և Աղասու միջոցով վեր է հանում ամբողջ կյանքը Աբովյանի, մինչև նրանց անհետացման բոլոր վարկածները, որը մանրամասն աշխարհահռչակ բյուզանդագետ հայագետ Նիկողայոս Ադոնցը իր աշխատության մեջ ունի, բայց դուք նա դարձրել եք Օրենինյուտ և ավարդում եք չտեսնված, եթե ունեք բացարիք վերջին հատված դարձեք, որ անմահությունը հաստատում եք, և կեցեք, որ դուք ձեր գործով այդ անմահությունը հաստատում, շնորհավորում եմ, ուրախ եմ ձեր գործով։ Որ գալիս էի Հովանիսյանի թանգարանի կոլեկցիայից, ասացին, փոխանցիր մեզ ուրեմն հիացմունքը, այս անգամ զարմանալիորեն արվեստի մի ուրիշ ճյուղ ներկայացնող մեր Կարեն Խուրշուդյանին, դա պար արվեստ է, գիտեք նրանք հիշում են որպես հպարտ, սլացիկ, ուրեմն պար արվեստի լավագույն ներկայացուցիչներից մեկին, և հուզմունքով ասում էին, որ երբ նա գնաց, արդեն Ֆրանսիայում էր, մենք այստեղ կորցրեցինք մի հրաշալի պար արվեստի ներկայացուցիչ, բայց
Մենք ոչինչ չենք կորցրել, որովհետև նա այնտեղ ստեղծեց հայկական միջավայր, ստեղծեց մի փոքրիկ Հայաստան, որտեղ մարդիկ ստանում են հայեցի կրթություն, որտեղ մարդիկ հաղորդվում են կերպարվեստին, պարարվեստին, բոլոր են ամեն ինչին, ինչը մարդում մարդ է պահում, տվյալ դեպքում, քանի որ հայեցի կրթություն են ստանում նաև հայ։ Ասեմ, որ այդ հիացմունքները Կարենի հանդեպ նաև լսել էին բարեկամ Ժշկից, Մելիքից էի լսել, Կոնձյան Մելիքից, ով սիրելի ազնավորություններից մեկն է մեր քաղաքում, և արդեն ջերմորեն այդ գիտեի պատմություններ, բայց շարունակվում են մինչև հիմա էլ, մինչև վերջին պահն էլ, օրինակ մեր սիրելի Կարո Վարդանյանի սենյակում մեր նախարարության ներկայացուցիչը սիրելի Ջուլիան պատմեց պատմություններ, որոնք չգիտեի, և նորից գալիս է այդ ամեն ինչը լրացնելու, ուրեմն մեր այս հպարտ հայի կերպարը, ով իր հետ տանում է մեր և պատմությունը, և մեր հավատը, և այն կենսագրությունը, որը հային հայ է պահում, գիտեք շատ կարևոր բան են դրանք։ Ամենալուրջ ծանոթությունը իհարկե իր գիրքը եղավ ինձ համար, իմ բարեկամ Արմեն Հովհաննեսյանը, երբ տվեց դեռևս անպիպ այս ժողովածուն, երբ պիտի խոսք գրեի կարդալուց հետո, ես տեսա մեր ժամանակներում էր կան մարդիկ, ովքեր իրենց անցյալը չեն ջնջում, ովքեր գալիս են իրենց արմատների վրա ամուր կանգնած, որոնց համար այս քամիները, այս պահականությունը չի կարող որոշիչ լինել, դա կլինի իշխանական հրահանգում, դա կլինի հեղափոխական բերած, չգիտեմ, այդ թացուչոր իրար խառնած վիճակներով, մարդը ամուր կանգնած է իր ավանդների վրա, ովքեր գալիս են դեպի հայի կերպարը, նրանք հաղթականորեն կարող են միջևերջ գնալ, ովքեր գալիս են ավերելու, ճշնամություններ բերելու, իր հետ և մյուսների հետ գործ չունեն, որովհետև նա անգամ ֆրանսիական իրականության մեջ կարողանում է համերաշխություն բերել, նա կարողանում է այնտեղ հայերին համախմբել, և այնտեղի հայերը նույնպես հիացմունքով են խոսում Կարեն Խուրշուդյանի մասին։ Ես ուզում եմ իր գրական կերպարը նաև տալ, բանաստեղծի իր կերպարը, ով ծիրանն է բերում իր, ով իր մանկությունն է բերում, իր տատու պապի կերպարն է բերում։ Գիտեք, սիրելիներս, երբ մենք մեր նախնիներին մոռանում ենք, մենք մեզ ենք մոռանում, երբ մենք թերանում ենք մեր այն տատի, որ մեզ չին ու չամիչ է տվել, մի պաչ տալ, մի գդվանք տալ, մի գուրգուրանք տալ, այդ մենք մեր անցյալը մոռանելով մեր ապագան ենք ջնջում։ Ես շատ ուրախ եմ, որ մեր իրականության մեջ, ահա, Կարեն Խուրշուդյանի պես պոետի ստեղծած գիրքը կա, որտեղ մեր հավատն է, որտեղ մեր ապրումն է, իր ապրած կյանքն է, իր հայ լինելն է, և այդ հայ լինելը գիտեք ունենց պլակատային չի, դա ապրեցնող մի կերպար է, որը եկել է դրական լիցքերով լցնի, և պատահական չի, որ այսօրվա օրը եկել են մեր շատ սիրելի ակադեմիկներից Այլիտա Դոլուխանյանը, մեր շատ սիրելի, որովհետև ծափերով կուզեի մեր մետերի իսկապես դալիճ է փաստելու, որ մենք այսօր արժանավորի օր ենք նշում, դալիճում ինձ սիրելի դեմքեր կան, և ես ուրախ եմ, որ եկել եք ճանաչելու, իմանալու, որ այո, հեռավոր Ֆրանսիայում էլ կա մեկը, ով իր շուրջը Հայաստան է կերտել, և այդ Հայաստանը, այն Հայաստանը չի, որը փայ է խլում Ֆրանսիայից, լրացնում է նաև այդ օտարության մեջ եղած մարդկանց, ինչպես որ հիացմունք են ունեցել մեր մյուս հայրենակիցների հանդեպ։ Ես ուզում եմ սիրելի Կարենին մի բան ասել, որտեղ գնում ես թող կանաչի շուրջը, որովհետև դու ինքդ տանում ես գարուն մարդկանց, կլինի տարվա որ եղանակ, դու ինքդ քո մեջ տրում ես այդ արևը, և թող այդ արևով ջերմանան բոլորը։ Ներկայացնեք մի բան էլ ասեմ, գիտեք հետարքիրը ինքն էլ զինվոր է, և իր զինվոր լինելը ցույց տվեց, որ իր այցելություններով բոլոր են ծնողներին ու ընտանից զինվոր է մեկնել ռազմաճակատ, և բոլոր նրանց, ովքեր այսօր դեղորայքների խնդիր ունեն, նա բոլորին ձեռք մեկնեց, և այդ մասին լռում է, որովհետև ինչը պատմի, որ մեկը պատմի, բայց վկայողները ցանկանում եմ ընթերցել արդեն ինձ
հոգեհարազատ դարձած երկու ստեղծագործություն, առհասարակ այս ստեղծագործությունները կհասկանան այն տեսակ մարդիկ, այն մարդիկ, ովքեր բնակվում են արտերկրում։ Եվ ես մաղթում եմ, որ ձեր ինձ նման վերադառնաք Հայաստան։ Թող որ աչքերս փակեմ ու չտեսնեմ այլևս քեզ։ Թող որ ամեն գառնան գալով չերազեմ, չսիրեմ քեզ։ Թող որ քայլեմ առանց մի պահ քեզ փնտրելու։ Թող որ երգեմ առանց մի պահ քեզ հիշելու։ Թող որ ծաղկունք, ծառ ու ծաղիկ չբերեն ինձ քո բուրմունքը և չսոփոփեն վերքերը իմ խորակսկից քո կարոտի։ Խելագար եմ թվում ես քեզ, կարծում ես թե վեր չունեմ և թռչելու կարողություն, բայց իմացիր, որտեղ լինեմ իմ Հայաստան, կարոտով եմ քո մոտ թևում դեպի բույրերն իմ մանկության, կարոտում եմ փողոցներդ թեկուզ նեղլիկ, երազում եմ գիշերն իմ այնտեղ անցած, թեկուզ անլույս, բայց լուսավոր իմ հայրենիք, երգում եմ քեզ ու աղոթում, որ ունենամ քո գարունքի գետ մեկ ծաղիկ, ու այդ կերպով հպարտանամ ափերիս մեջ լուսե մասնիկ։ Ցանկանում եմ հիմա անվերջ քեզ գովերգել ու ամենայն աշխարհքին քեզ դեսպանորդել, քեզնով պարուրել ամեն սիրտ ու հող, անգամ օտարի հոգին անհաղորդ, թե փորձեն անգամ իմ լեզուն կտրել, որ չշնչնջամ անունդ անգամ, իմ հոգու դեզվով ես կգովերգեմ քո սերունդներին վեհ ու պատվական։ Երբ գարուները գան ու չգնան, կամ էլ ուշանան սևերեսի պես, երբ որ ծարավդ դու չառնես հանկարծ ու այդ ծարավից ինքդ քեզ կրծես, կամ էլ սովահար անգողին մտած քո այդ հեռավոր փոքրիկ անկյունում, իմացիր, որ դու անծայր աշխարհում մոլոր ապրում ես քո հայրենիքում։ Իսկ երբ որ տեսնես հզոր մի երկիր ու անծայրածիր ծովեր, կամուրջներ, այդ գեղեցկագույն արվարձաններում օդից առավել տունդ որոնես, ամբողջ մի տարի գարուններ փնտրես, կարիք կունենաս սիրո, սփոփանքի, բանի ու բարի, քարե գգվանքի, իմացիր, որ դու հայտնի քաղաքում արյունոտ սրտով օտարական ես։ Շնորհակալություն, չեմ, որ այսքան լուսավոր մարդիկ եկի հավաքվել են և ուրախ եմ, որ հերթական անգամ պոեզիան է համախմբել մարդկանց և ես դարձ-դարձի դժվարին օրերին, երբ իրոք բոլոր գույները խամրել են կարծես թե մեր երկրի երեսին, հա պոեզիան, մշակույթը, արվեստը լինելու են այն հարթակը, հին գրապարոմյատ լավ խոսք կապրամբլինը, որից պիտի սկսի մեր ժողովրդի, մեր ազգի ճախը։ Եվ ուզում եմ մեր ժողովրդի ծոցից, իսկական ծոցից դուրս եկած, մեր ազգային դիմակիցը լավ կրող կարևորությանի մասին խոսել։ Ճանաչել եմ, մեկ տարի է, որ ճանաչել եմ, բայց ինձ թվում է, թե արդեն խորապես գիտեմ, Խաչատուր Աբովյանի ժամանակներից ճանաչում եմ Կարեն Խորշիդյանին և ինչն է ամենակարևորը, աշխատանք է և երբ որ աշխատանք ես կարարում, խոսքս խմբագրական աշխատանքի մասին է, հազար ու բարդություններ են առաջանում, որովհետև դիմացի մարդը բերում է իր բնավորությունը, բերում է իր ընկալումները, և հաճախ այդպես եղել է, կոնկրետ շարունակական սխալ, կոնկրետ քերականական սխալ, անգամ կարգի սխալներ կան, որ ասում ես, մեկը կա, բոլորը հոգուր էին ասում, հոգուրը փորձում ասել, դա իմ ոչն է, դա իմ ոչն է, ծառայեցի տվեցի։ Կարեն այդ իմաստով շատ բաց աչք ունի և բաց ականջում, նա կարողանում է ոչ միայն տեսնել, ոչ միայն նաև կարողանում է լսել և
մեր աշխատանքը մեր կապարանոց չի լինի, քննարկումով է լինում, եթե պիտի լինի որևէ խմբագրական փոփոխություն, միջամտություն, այնպես չի, որ խմբագիրը ճիշտ է, բայց միասին աշխատելուց գտնում ենք գուցե երրորդ ավելի լավ տարբերակը եւ այս գիրքը հենց այդպես էլ մեր երկուսի սիրով ծնվեց այս գեղեցիկ գիրքը Աստուծո ոստանը։ Գրքի բովանդակությունը եւս շատ հետաքրքիր է, պիտի ասեմ, որ գալիս է դերևս արդյունքներով Ռաֆայել Պատկանյանի, այսպես ասած, շնչից է գալիս նաեւ Կարեն Խուրշիդյանը, եւ ինչն է ինձ համար շատ գնահատելի այս գրքում, որ հերթական անգամ Փարիզ, Ֆրանսիայում, Մարսելում հայ երեխայի շուրթերին գալու է հայերեն բառը, որովհետև նա կարդալու է Կարեն Խուրշիդյանի բանաստեղծությունները, որովհետև նա որովհետև բեմից գուցե ավելի շքեղ կլինեն մարսելյան դահլիճները, քան վերես դահլիճները, այդ բեմից հնչեցնելու է մեր հայերենը եւ այդ հայապահպան գործունեությունը կա նաեւ գրքում։ Գիտենք, որ ունի Կարենը նաեւ մանկավարժական լավ ճիղ եւ այնտեղ դպրոցը 8 աշակերտից դարձել է 400 աշակերտի, այսինքն պայմանական թվեր է մասնակցում։ Դարձել է 200-240 աշակերտ է դարձել իր դպրոցը եւ այդ դասի առաջական իր մանկավարժական նվիրումը եւս արկա է գրքում։ Տեսնում եք, որ նա նպատակ է դրել ոչ միայն պոեզիա ստեղծել, այլ նաեւ ուսանել, կրթել, դասի առաքել այդ երիտասարդ մանուկներին, ընդհանրապես հայ մանուկներին եւ Տիրախային ուղղակիորեն աշխատել է։ Իմ շատ սիրելի դասախոսներից մեկը Վազգեն Գաբրելյանը անընդհատ կրկնում էր գրականության օգտակարության մասին եւ օգտապաշտ դպրոցեր է ստեղծվել նաեւ գրականագիտության մեջ, երբ որ նայում են այդ ՕԳԳ-ի իմաստով Կարեն Խուրշիդյանի գիրքը շատ բացառիկ նվաճում է, պիտի ասեմ, եւ իր օգտակար հետագիծը անպայման թողել է։ Պոեզիան տարբեր միջ ճյուղավորումների մեջ է եղել եւ տարբեր զարգացումներ է եղել եւ դեռևս Հոմերոսն էր Օդիսևսի հետ կապված Աստծո բերանով, իր Աստծոներից մեկի բերանով ասում, որ Օդիսևսը անընդհատ զովում է եւ դրա մեջ է նրա իմաստությունը, եւ պիտի ասեմ, որ Կարեն Խորշուդյանն էր իր առաջին քայլը անելով գրականության մեջ եւ դա պիտի ասեմ, որ հստակ քայլ էր, այնպես չէ, որ ճոճվեց երերացող քայլ էր, իր առաջին քայլը անելով նոր է սկսում եւ ես իրենից էլ ավելի արդեն ցանկակը բարձր, նշաձողը բարձր եմ դնելու եւ ավելի պահանջկոտ եմ դառնալու, որպես իբրև ընթերցող, իբրև ընկեր, իբրև գրականության մարդ, իբրև խմբագիր, եւ ես վստահ եմ, որ ինքը հաղթահարելու է, գնալու է ճանապարհով եւ նոր գոհարներ է կարողանալու ստեղծել։ Ինչի եմ վստահ, որովհետեւ ահագին գործեր արդեն ձեռքս է եւ ես գաղտնիքը բացեմ, պատրաստում եք նաեւ նոր գիրքը հրատարակելու, եւ ես տեսնում եմ այդ աճը։ Շատ հետաքրքիր ձևով ասած Տիկին Դոլուխանյանը, որ Կարենը կարողանում է տարբեր երկրների մշակույթներ, օրինակ Թաջ Մահալի նվիրված իր հայրենի բանաստեղծությունը։ Դա ևս պետք է, մենք պիտի կարողանանք նաև աշխարհը ճանաչել եւ աշխարհը ճանաչել մշակութային առումով, մենք պիտի աշխարհի հետ հաղորդակցվենք մշակույթի միջոցով, այլապես մնացած բոլոր հարթություններում կարծես թե պարտվում ենք էլի աշխարհի հետ հաղորդակցվելուց։ Մի տարբերակ կա մշակույթի եւ գիտության միջոցով աշխարհի հետ հաղորդակցվել, եւ այդ հաղորդակցության մեջ Կարեն Խուրշիդյանը մեծ ձեռբերում ունի, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում Կարեն Խուրշիդյանին, նորից իր հայապահպանման գործը, որ կատարում է Մարսելում, եւ գիտեմ, թե ինչքան նվիրական է, ինչքան է չարչարվում, ինչքան է իր քաշից դուրս գալիս, բայց ասել եմ, տարբերակ չունի, այս տարի ամուսնացնում ենք Կարեն Խուրշիդյանին։ Շնորհակալություն բոլորին։ Շատ սիրելի ընկերներ, ես կարող եմ ներկայանալ, ուրեմն 15 տարի զբաղվում եմ ծկյալ հայերի ինքնությամբ։ Արևմտյան Հայաստանում կարող եմ ասել, քալ ու թուփ չեմ թողել, յուղ եւ ավան քաղաք, ամեն մի քարը համբյուրելով, հաճախում եմ արտասարքացի, շրջել եմ Արևմտյան Հայաստանում։ Երբ 2018 թվականին ես դրեցի իմ տեխնատունը, քանի որ աշխարհում 76-ն է Արևմտյան Հայաստանի պատգամավոր, դրեցի իմ տեխնատունը եւ աշխարհի որ իմ ծրագիրը ներկայացրի, որպես ծրագիր հայերի ինքնությունը պարտվող, աշխարհի բոլոր հայերը ինձ ձայն տվեցին։
Ես Կարենի հետ այդ ժամանակ զարգացա, խնդրեցի Կարենին, որպեսի ինքն էլ իրեն թեկնածուն դրել, բայց ավաղ մեր Կարենը, քանի որ շատ զբաղված էր, չէր կարող ինքը մարսելից ամեն անգամ գալ Արևմտյան Հայաստան, ասեց, որ ինձ Զուզաննա ջան, ես իմ գործով այստեղից կարող եմ օգտվել Թավշյան Ծրտյան Հայրենի. Եվ մենք ծանոթացանք, դարձանք շատ մտերիմ ընկերներ, շատ հարազատներ կարող եմ ասել, իմ Կարենը. Ես ուրախ եմ, որ Կարենը այսօր ճիշտ է ստեղծել է Մարսելում Աբովյան վարժարան, դա ոչ թե Աբովյան վարժարան, այլ նա ստեղծել է փոքրիկ Հայաստան, որտեղ այնտեղ ուսանում են եւ հայերը, եւ մարսելա հայերը, եւ կարող եմ ասել, ֆրանսիացի օտար երեխաները, Կարեն ջան, շատ ուրախ եմ։ Եվ այսօր հենց գրքի վերնագիրը, որը դրված է Ոստան Աստծո, խոսում է ամեն ինչ, Աստծո քաղաքից, Աստծո մարդը։ Կարեն ջան, շատ ուրախ եմ, շատ շատ, անչափ ուրախ եմ, որ այսօր այստեղ ես, ես մինչև այստեղ գալս, ես բանաստեղ չեմ, գրող չեմ, բայց մի քանի բան մի ժամ առաջ գրել եւ դուրս եմ եկել, ուղղակի ուզում եմ նվիրել, եթե չփայտեի ռուսուկերի։ Ապրիլ ամսվա մասին ա վերաբերում, թող եթե մի բան էլ էստեղ ունեն գրող մեր արվեստի մասին, եթե մի բան սկալի, թող ինձներ են։ Ախ ապրիլ, ապրիլ 1.5 միլիոն Երևանի ապրիլ, Վանուն Դավթի դուռը քարացրած ապրիլ, ախ ծովի ծով ապրիլ, գուցե անունը թողեմ ապրիլ, այսօր չեմ կարող ուղել հեծ վերել, մշուր դաշտում թափված այունից, կարմիր լալաներ ծաղկեցին, մետրագետի անունը անգամ թուրքացրեցին, ախ ապրիլ, ապրիլ, ես շրջելով Վանով, Մուշով, Սասունով, Տիգրանակերտով, գյուղ ու քաղաք չթողեցի, հազիվ մի բուք հողերեցի, միայնակ էի, չկարողացա ողջ օրերը վերցնել, շրջում էի տնետում, դռնեդուռն կար, հարել է հայր էի փնկում, գտնում էի մարդկանց, իսկ գիտեի ինչ էի ասում ես նրան, ես ձեզ եմ փնկում, մարդիկ ծրճալ, լացելով ինձ էի փարում, ես կամաց ասում, գինաս, ես հայր, աչքս, աչքերս աչքով լցված, նրանքից էլ առաքել եկեղեցի մտած, կրոնաթոխում էի նրանց, դե խաչակրուվեք, հայերին ծպտյալ, այսօր ամիս քրիստոնյա դարձան, ու գալիս էին ինձ մոտ ծպտյալ հայերը, շարան, շարան, մշու դաշտերը թևերի տակ առած, հայեր մենք եղել ենք, կանք, ու կլինենք, շնորհակալություն։ Ես ևս ունեմ մի փոքրիկ նախապատմություն Կարենին ներկայացնելու, ընդամենը մեկ օր։ Մենք իրար ճանաչում ենք մեկ օր և մի երկու ժամ։ Կարենի վերջին դերերից ծանոթ չեմ, իր կենսագրությանն եմ ծանոթ, այն կենսագրությանը, որը որ իր շուրջը համախմբել և Սփյուռքում և երկրում բազմաթիվ հայեր։ Հայեր, ովքեր որ մտահոգված են իրենց հայրենիքով, մտահոգված են իրենց հայրենիքի ապագայով, և յուրաքանչյուրս մեր կետում կերտում ենք մեր ապագա, երկրի մշակույթը, արվեստը, կրթությունը, գիտությունը, սպորտը և այլ եւ այլ։ Բայց ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ այսքան ես լսեցի, արդի չեմ ծանոթելու, ասում են յուրաքանչյուրը իր լավագույնս վախտանքը հղեց, բայց երկը երկվեց, բայց ես ես ունեմ փոքրիկ այսպես վերլուծություն այս փոքր կապ ժամանակահատվածում, որ Կարենը այնինչ անում է սիրով, իսկական քրիստոնյային նման, և ամենակարևորը մանանեխի հատիկի չափ հավատով։ Եվ այդ հավատը և այդ սերը երկուսը միասին ես չեմ առանձնացնում, հավատն ու սերը ինձ համար նույնն է։ Այդ հավատն ու սերն է, որ այսօր այս պահին այստեղ ենք բոլորս գտնվում և համախմբել ենք ու շնորհավորում ենք լավագույնս մաղթում ենք իրենց հաջողություններ։ Իսկ մեր քոլեջի կողմից դուք տվեք Կարենին այսօր հանձնել փոքրիկ այսպես շնորհակալագիր իր կերտած գործունեության համար, և քանի որ ծանոթացա կենսագրությանը Կարենի, այնտեղ բացակայում է մի շատ կարևոր կետ, Կարեն, դու պետք է անձնական կյանքը, շատ կարևոր է, և առաջնային ներկայացնի իհարկե, ես տեսա, որ ամուսնացած չէ, այսինքն պետք է, այսինքն բացի դերքից հաջորդ տարին մենք տեսենք անձնական կյանքում առաջնային մասին, ես մաղթում եմ, որպեսզի մենք պետք է շատանանք,
մեր հերացնունդը այսօր բացառապես հայանում է մեր ֆիզիկական, ավելանալու, ֆիզիկապես ազդեցություն մեջ։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի սպորտի նախարարության Երևանի մշակույթի և արվեստի պետական պատվոցի հոմ տրվում է Կարեն Խուշուկյանին Սփյուռքում հայապահպանության ու մայրենի լեզվի և ազգային մշակույթի տարածման գործում ներդրած բանալի։ Հաներ զովացի, որի ընկաց հարվածին շատ առավասար, մեկ հոգու դիմաց կանգնած էր բազմից ազգուտերություն ապամներ սրած, չպատվեցինք մենք ամոտնիր եստեր։ Հաղթանակն անգամ արձապիտ լինի, նա որ կուզի ուժնիք ծուցադրեն ազեն ձերքերովիտ մարդի երնի։ Դեք հիմա ասկյար սատանեք, երկու զորքի ազգմին վերածվել, մեկը դաշտում է ձեր տեմ մարդնչում, մյուսն էլ աղոտքն է երկնքում դարձել։ Շնորհակալություն, Արենին, ես կուզենայի մեկ րոպեով ուղղակի պիչի կանգնել, հիշենք հետ սա նվիրված է մեր տրեկինը։ Պստիկից մինչև մեր բոլոր։ Կանգնենք բոլոր։ Կանգնենք, ես իրավում չվերապայցին։ Մեր տրեկին ծախել է ուղղակի։ Մարդում ենք, կեզ միշտ
Եղան ուժ, որպեսի կարողանաս միշտ կատարես այդ հայանը պաստորցելը և որպես օրինակ ծառայես իր ամբողջ ակցիանը։ Կարեն ջան, նկազում եք բնոց հասարակական կազմակերպության հիմնադիր Կարենը, Մարտիրոսյան Կոմկեր, ծառայք այսօր պատարող չէ, ներողություն է խնդրում, որ չկարողացավ գալ։ Շնորհակ կառության հետ կապված փոխանցում ենք այս փոքրիկ նվերը պատվորդի, որպես իր ավետ միազ մի բրոնզ դարձած կատարեցիք մի մեծ հսկայական գործ, մի աննկարագրելի և անփոխանցելի բարերով, թե ինչպիսի ոնց ասեմ, բարերը չի հերիքում ձեր առած գործերի մասին, դա դիտեք դուք միայն, շնորհավորում եմ։ Անչափ շնորհակալ եմ ձեզ, որ իմ այսքան տարիների աշխատանքը, որ կովիդի պատճառով անզբաղվածության անից լինելով տետրից հանձնեցի կոմպյուտերին, հետո Facebook-ին, և հետո տեսա, որ մարդկանց դուր է գալիս և առաջարկություն ինչու չտպագրեց գիրք, և այսպես տպագրվեց իմ առաջնեքը Աստծո ոստանը։ Իդեր բոլոր ամբողջ հասույթը նվիրել եմ Աբովյան վարժարանին, որպեսզի ամեն դումա ծառայի մեր երեխաների հայեցի դաստիարակության ու կրթությանը, և փորձենք, եթե ունեք բարեկամներ, ծանոթներ, որ դուրել արտասահմանում, որպեսզի այցելեն հայկական դպրոցներ, որովհետև տեղի է ունենում սպիտակ ավարայր, ջերմակ ավարայր, որ ամենասարսափելին է, ամենակաղցրն է ու ամենավտանգավորն է, քանի որ դրախտի ճամփան սալապատված է միայն քաղցր ու բարության օտարած լինելու օտարամոլ խոսքերով, որտեղ հայը ուծացվում է և վերջանում է մեր դարավոր ազգությունը, և մենք 20 դար չենք ապրել, որպեսզի 20-րդ դարում հանկարծությանանք։ Եվ ցանկանայք, եթե ունեք լուծում, հնարավորություն ստեղծել ոչ թե արհեստական, այլ բնական արգելք, բնական ցանկություն, որ այլևս հայրենիքից դուր չշպրտվեն անձին, արտագաղթը կանգնի, բայց դրա համար հարկավոր է գտնել լուծումներ, լուծումներ հարկավոր է գտնել Հայաստանում, պետք է գտնել, լինել ավելի սիրելով հայերին, ավելի փորձելով պաշտպանել, երբեմն խոսում եմ անձանց հետ, նրանք գալիս են ծայրահեղ հուսահատության վիճակում, և փոքրիկ բարի խոսքը հնարավոր է, ջերմություն հնարավոր է նրանց պահել հայրենիքում։ Մի ընդունեք սա քաղաքական առաջարկված, ընդունեք եղբայրական, որդիական, հորդոր, այն մարդու, որ լսում է դա, որ կանգ առնի ես հոսքը դեպի արտասահման, սա այս քաղցր ճանապարհը մեր ազգակործան ճանապարհն է։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորի, խնդրում եմ Աստծուն, որպեսզի տա ձեզ առողջություն, հեռու պահի չարաբաստիկ այս հիվանդությունից, որ անգամ այս պայմաններում եկավ ինձ ոգեշնչելու, շնորհակալություն հայտնելու ու ասելու ծափահարելու, չգիտեմ ամեն ինչ անելու, որպեսզի ես ինձ լավ զգամ, բայց այս վտանգի մեջ, անգամ ձեր կյանքը դնում եք վտանգի մեջ, ես խնդրում եմ Աստծուն, որպեսզի հանգած չհիվանդանաք, առողջ լինեք, ամուր լինեք, ձեզ ամենալավն ու բարին, թող բարի Աստված պահի պահպանի հայ ժողովուրդը, ի Հայաստան, ի Արցախ և ուսպուր։ Հարգելիներս, ցանկանում եմ ողջունել և խորին շնորհակալությունս հայտնել անվանապես մայրիկս նկատողությունն է։ Տիկին Գորուխանյան ձեզ, խորապես շնորհակալ եմ, ազգիս պարծան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ պարոն Քոթանջյանին, ազգիս պարծան, հնարում ես ձեզ, մայք Քոթանջյանին, շնորհակալ եմ,
Վրեջ Մարտիրոսյան, շնորհակալ եմ։ Կիրակոսյան։ Կիրակոսյան, Կիրակոսյան Վրեջ ջան, դերը։ Ես եմ շնորհակալ։ Այնքան ասեցիք անունով խոսենք, ազգանունը։ Շնորհակալ եմ ազգի զբանաստեղծ մեծագույն հայ Խաչիկ Մանուկյանին, խմբագիր, որ իր մի սուտելով գիրք են գրում, բայց տանում եք։ Արի հենց քո համար եմ խոսում։ Արմեն Ավանեսյանի 80-100 անգամ իր զանգում ենք, որպեսի մի ստորակետ կամ առաջ դնենք կամ հետ։ Հետ կամ բաքթի մարշիկ, ստորակետ չէ, բայց բառ, հան։ Շնորհակալ եմ Կարեն Քոչարյանին, իմ ընկերոջ, որ այստեղ է հաղորդավար։ Շնորհակալ եմ իմ սիրելի դասխեկին, դպրոցի տնօրենին, որ գիտեն դժվարություններով եկավ, բայց հասավ ինձ դիկին Կարենի Հովակիմյանին, իմ սիրելի անձնավորությանը։ Շնորհակալ եմ իմ հայոց լեզվի ուսուցչուհուն, որ այստեղ նստած է, Կարինե Ասլանյանը։ Շնորհակալ եմ Ադանեին, հարգելիս ընթերցանությանդ համար, Տիգրան Դավթյանին ընթերցանության համար, Ռուզաննան Խաչատրյանին բարի խոսքերի եւ ընթերցանության համար, Ռիքսինե Սարգսյանին ուրեմն իր կատարման, Մարիաննա Գևորգյանին նույնպես, ուրեմն այստեղ է գտնվում նիմ քաղաքից մեր կազմակերպություններից մեկը, որ նույնպես Արմեն, որտեղ ես, Արմենը այստեղ, այստեղ է, ուրեմն Արմենը ճշուտ գնում հարկում գետով լվացվում գալիս է, ուրեմն Արմենն է այստեղ գտնվում Մարտիրոսյան, որ հրաշալի գործ կատարեց իր միջևից հիմա կրկին ապրանքներ են դրել որպեսի բարեգործական բաժանել մեր ժողովրդին անձամբ։ Այստեղ է մեր եղբայրը, որ ձեռքով ասում ա չէ, նա ուրեմն ևս եկել է Նիմից, տղան է, որը փրկել դադիվանքի խաչքերը, խաչքարերը։ Զվեցի կնել եք։ Այստեղ իմ ընկեր Աստիկ Ջոլակյանը, նորից բարեգործական ծրագրով հարգելիս, շնորհակալություն, անձնվիրած ալտրուիստ անձինք։ Եվ շնորհակալ եմ ձեզ բոլորին, օրակույրս, մայրիկը, իմ սիրեցյալը, բոլորը, բոլորը դուք իմ ընկերներին։ Շնորհակալ եմ բոլորի իմ մանկության ընկերներին, իմ հարազատներին, բոլորի հայացքները, ինքը Facebook-յան հետևորդները, չգիտեմ, իմ անգին գանձեր, շնորհակալ եմ ձեզ, որ եկաք։ Բավերով չարտահայտեմ մի քանի բանաստեղծություն ընթերցեմ, բայց արդեն նոր գրքիցս, ուրեմն քանի որ գրողները միջան նախագահը գալու է, ինձ ասեց Կարեն, սիրո բանաստեղծություններ կընթերցես, լավ, ասեցի։ Վերջում, վերջում, ուրեմն կընթերցեմ սիրո վերաբերյալ երկու բանաստեղծություն, և իմ ցավոտ կետը իմ հայրենիքն է, իմ Աքիլեսյան գարշապարը, և կընթերցեմ նաև հայրենիքից վերաբերյալ փոքրիկ բանաստեղծություններ։ Սան քանի որ պատրաստել եմ, հետո պարոն Միրիտոնյանը, որ ասի չես ընթերցել, ի՞նչ եմ պատասխան տալու, չեմ պատասխան։ Այո։ Սա գրել եմ իդեպ, անցյալ օրը խոսեցինք Տիկին Դոլուխանյանի հետ Բալբեկում։ Այո, Բալբեկում, որտեղ կա բյուզանդական հրաշագեղ մի հեթանոսական տաճար, որը նվիրված է եղել գինու պտղաբերության, քեֆ ուրախության դեմն Աստծուն։ Եվ այնտեղ 2010 թվականին գրեցի հետևյալ բանաստեղծությունը։ Վառված լապտերի փողոցով արի, որ աստղերը քեզ հանկարծ չտեսնեն, քեզնից ճաճանչող լույսերը բարի, գրկիս ջերմության կարոտի մասն է, գաղտնից մեղվա գիշերով արի, ոգիտ ճամփեքին թող արի անա, ամրացած սիրտը դաշույնն է դարի, էլ ոչ մի ոսող քեզ չի տիրանա, եկ որ ջերմացնեմ ես քեզ իմ գրկում, բքից զմեղվա խուլ գիշերների, աստղից առավել լույս կամ էլ հոգում, արեգն է, որ կա գարնան օրերի,
մեր սիրուց անգամ սյուներն են բեկվում, ողկույզի, գինու, բաքոս տաճարի, որտեղ չորացած արգանդն է ծնում, հանում մեր սիրո թողացն է տարի։ Իդեպ ներեղություն եմ խնդրում, որ ընթերցում եմ, կարող եմ արտասանել անգիր, Սևակ, Չարենց, Շիրազ, մեր, Թումայնան, ինչ ուզեք, իմ դրասները չեմ կարում։ Կեսի սկսում եմ ուրիշ բան հորինեմ, որպեսի սուցուտ բաներ չասեմ, ավելավան թերցեմ։ Իգոր, երկինք, երկիր թավինք մենք անհասցե, ուր քամին էր անհակ սուրում, չեր ընկճում, ոչ մի բազե, հիմա խալխ նեոտար լեզվով, մեր սուրփողին մայր հողասում, ու ապիկար թրքալեզում, մեր վանքերն է ապականում։ Հիմա արդեն ողորմերի ասկյարներն են թույլատրելու, որ վանքերը պատարակ են, ծառան դարձանք նրանց հրու։ Ես չեմ կարող համակերպել, ու չեմ կարող երկիր թաղել, Արցախը մեր լույս երկինքն է, աչքի լույսով պետք է պահել։ Չէ, ես ծառա չեմ դառնալու, ու չես դառնա դու էլ, եղբայր, դավթի հետ ենք մենք հաղթելու, միասնական ուժով անմար, դե դղրդաս ասում հիմա, դե հենց հիմա Դավիթ ծնիր, աղաչում եմ իմ սիրասում, սուրն էլ նրա աջ ձեռքին դիր, թող հետ բերի իմ երկիրը, ոտքով զարգի մեր քոչարին, հորովելով մանուկ ծնվի, որ լույս բացվի մեր աշխարհին։
ասենք որ մենք ներկայացնում ենք 10 տարի համաշխարհային փառատոնի հաղթողն է Մարիան եւ բազմաթիվ մրցույթների հաղթող։ Ոչինչ չասնի, thank you.